Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Նանտապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք Գերագույն խորհրդի պատգամավոր, հասարակական քաղաքական գործիչ Ազատ Արշակյանի հետ։ Ողջույն եմ, պարոն Արշակյան։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Շատերը զգուշացնում են ասելով, որ այս ամենի հետևում, ինչ այսօր կատարվում է Հայաստանում, լուրջ դավադրություն է թաքնված եւ ուշադրությունը եւ պայքարը, այսպես ուշադրության եւ պայքարի վեկտորը շեղված է, փոխված է։ Մենք փոխարեն արտաքին թշնամու դեմ պայքարենք, դուրս ենք եկել իրար դեմ եւ այսպեսի մի ձևակերպում է առաջացել։ Արտաքին վտանգը ներքին պայքարի ձևով է դրսևորվում։ Ինչ կասեք այս ձևակերպումների մասին։ Ես կարող եմ դա նույնիսկ փոփոխել խմբագրական փոփոխություն։ Արտաքին վտանգը ունի Հայաստանի Հանրապետությունում գործընկերներ կան, այսինքն արձագանքում են այստեղ շահերի ներկայացուցիչներ ունեն, այդ շահերի ներկայացուցիչները անցել են գործի բացահայտ գործունեության։ Այդպես որ ասենք, երևի ավելի բան կլինի, մոդեռն է դա։ Այդտեղ պետք է պարզաբանում, որովհետև այդ ուժերը, որոնք իրար դեմ են այսօր դուրս եկել, մասնավորապես ասենք ընդդիմություն իշխանությունը, այսպես մեղմ ասենք, նույնի մեջ մեղադրում են այն ինչ դուք ասացիք, մեղադրում են իշխանություններին, ասում են դուք եք թշնամիների գործակալը ներսում, իշխանությունները ասում են դուք եք գործիքը, արտաքին ուժերի գործիքը Հայաստանում։ Հիմա այդ իրավիճակում հասարակությունը ոնց կողմնորոշվի։ Դուք գիտեք, իրենք էլ են ճիշտ։ Ովքեր։ Երկու կողմերը, իշխանության կողմնակիցները, այսինքն ովքեր որ ընդդիմությանն են համարում, օտարերկրյա կամ դրսի ուժերի շահերի ներկայացուցիչներ, ճիշտ են նաև ընդդիմադիրները, որ ասում են, որ իշխանությունները նույնպես դրսի ուժերի հետ համագործակցում են, նրանց շահերի ներկայացուցիչներն։ Ես կասեի դուրս գանք Հայաստանից, Հայաստանը լուսնի վրա չի, Հայաստանը երկրագնդի վրա է, աշխարհում է, դուրս գանք աշխարհը։ Աշխարհում այո կա պայքար։ Կան ուժեր, որ իրար դեմ պայքարում են, բոլորովին վերջերս մեր հարևանությամբ Իրանը եւ Իսրայելը լուրջ պայքարեր, ակնհայտ հրթիռային, ռումբային, տերորի, ամեն ինչ արվում էր մեր աչքի առաջ։ Դրանց թիկունքում նույնպես կային ուժեր, այսինքն գլոբալիզմը այդտեղ տարածվում է նաև դրա վրա, նրանց դեմ այ գերտերությունները, ազդեցիկ պետությունները կամ նրանց աջակիցները, այն պայքարը ունի իր արձագանքը նաև Հայաստանի ներսում։ Մենք օրինակ բոլորովին վերջերս Հայաստանի Հանրապետությունը շատ մեղմորեն հրաժեշտ տվեց Եվրազական միության իր գործընկերներին, հրաժեշտ տվեց շատ մեղմ, այսինքն նախապատրաստական, հայտարարեց, որ գիտեք ինչ, ես հեռանալու եմ ձեզանից, ես գնում եմ Եվրոմիություն, դուք պատկերացրեք Հայաստանի Հանրապետությունում օրենք ընդունվեց ապահարզանի մասին, քաղաքական ապահարզանի մասին, այսինքն Եվրազական միության պետությունները կամ հիմա եթե մենք ավելի լուրջ ասենք թվերով երկու սլավոնական պետություն, երկու եվրոպական պետություն եւ բազմաթիվ ասիական պետությունների այդ միությունից մենք դուրս ենք գալիս, հայտարարեցինք, որ գնում ենք ձեր գլխի ճարը տեսեք առանց մեզ։ Եվրոպական պետությունը Ռուսաստանն է։ Ռուսաստանն ու Բելորուսը եվրոպական պետություն են, բայց հիմա այնտեղ բռնապետություն, հանք հիմա բան հետ են գնացել մի 200 տարի միապետություններ են ժառանգական իրավունքով եւ այլն, բայց դա մենք չխորանանք այդտեղ։ Դες կմեղադրենք, ասեն դուք շատ լավատես եք, դուք չեմ ասում միամիտ բառը, ներող եղեք, չեմ ուզում հանգարց այդպես ոչ ճիշտ բառ օգտագործեմ, կասեն դուք շատ լավատես եք, չէ՞ որ նույն Արարատ Միրզոյանը Լավրովի հետ հարցազրույցի ասուլիսի ժամանակ ասաց մենք դեռ ոչ մի քայլ չենք արել, մենք դեռ Եվրոմիություն անգամ հայտ չենք տվել, ինչու եք դուք շտապում Եվրա այդ յատմից մեզ դուրս բերելու հարցերն եք բարձրացնում։ Մի խանդեք, մենք այսինքն այդ հայտարարությունը դուք կարծում եք դա փապկացնել է իրավիճակը, բայց ոչ թե քայլերի մասին հայտարարություն է։ Դա բան էր, դիվանագետի ռուսները լավ բառ ունեն, խիտրաումնա։
Այսինքն օրենք է ընդունվել Հայաստանում, օրենքը ավելի բարձր կարգավիճակ ունի մեր մոտ, քան թե գործադիր իշխանության չինովնիկը։ Չինովնիկ է։ Արտաքին գործերի նախարարը Ալագյոզ Միրզոյանը, մենք այդ կուրսն ենք ընդունել, չէ, ջենջենք։ Ալագյոզ Միրզոյանը իրավունք չուներ այդպես ասելու։ Հիմա պետք է մեր արտաքին հարաբերությունների հանձնաժողովը, ազգային ժողովի, պետք է նրան բան կանչեր, հանդիմաներ, այսինքն ինչ, օրենք ենք ընդունել, որ մենք գնում ենք, բայց մենք գիտենք, քանի որ Արարատ Միրզոյանը, Ալագյազ չէ, Արարատ Միրզոյանը նաև գործ ուներ իր նման մեկի հետ, նա էլ է հետաքրքիր, նա էլ ուրացող հայ էր, ասեց, որ դենտր ձերոնց, այդ ռուսներին դու, ովքեր են թաթարներ են, մողոլներ են, տաջիկներ են, ուզբեկներին, բելառուսներին, հանգստացրու, ասա, որ բան չկա այդ թյուրիմացությունը, լավ չենք հասկացել, կամ իրենք լավ չեն հասկանում, իրականում կա օրենք, օրենքը պարտադրում է, Գերակա է։ իհարկե, օրենքը, ազգային ժողովը ընդհանրապես, մեր երկիրը ազգային ժողովական երկիր է։ Լավ, հետ գանք այդ իմ ձևակերպումների, որը դուք խմբագրեցիք վերջին հատվածը, Փորձեցի ես, հա, մեծ մտածել եմ։ այսպես ուշադրության եւ պայքարի վեկտորն է փոխվում, մենք փոխարեն արտաքին ձևակերպումը նորից կրկնում եմ այդ, շատ են խոսում այդ մասին, փոխանակ մենք ուրեմն արտաքին թշնամու վրա ուշադրությունը կենտրոնացնենք եւ պայքարը, մենք իրար դեմ ենք։ Ինչ է կատարվում Հայաստանում։ Ես ուզում եմ ասել, որ ձեր հրավերները ես սիրով եմ ընդունում, որովհետև մի տեսակ ինչին, որ ես պատրաստ եմ, դուք այդտեղ եք տանում ինձ։ Այո, օրակարգը փոխվել է։ Մեր օրակարգը հիմա քրեականությունը չի։ Մեր օրակարգը բռնող, բաց թողող, ճաղերը, ձեռնաշղթաները, դրանք չեն, մեր օրակարգը սահմանադրությունն է, պետականաշինությունն է մեր օրակարգը, հեղափոխություն նշանակում է պետականաշինություն, այլ կերպ ասած, քանդում ենք հին աշխարհը ու կառուցում ենք նոր աշխարհ, չէ, 7-րդ տարին է, սահմանադրությունը դեռ չկա, կուսակցությունների մասին օրենքը խոտան է, հենց այս քանի օրը դա է ապացուցվում անդադոր, կուսակցությունների մասին օրենքը չի գործում, քաղաքական խնդիրները լուծվում են քրեական ճանապարհով, բռնության սպառնալիքով, կուսակցությունը բռնության սպառնալիք, կամ ընդհանրապես պրոֆան ասեմ, ինչ, ոչ արհեստավար, մեղմ ասած, ինչ որ մեկը, հենց այնպես որոշել է, որ ինքը պետք է զբաղվի քաղաքականությունով, փրկում են, երկիրը, ազգը, կրոնը, Աստծուն փրկում են, հրեշտակներին փրկում են, հրեշտակները ինչ որ դժոխքի մոտով անցել են, պատկերացնում եք կուսակցությունների մասին օրենք այնպես պետք է լինի, որ քաղաքականությունով զբաղվեն քաղաքական գործիչները, մասնագիտորեն։ Հիմա մեր մոտով ասես չի գալիս, մեկը հենց որ գործից դուրս է մնում, կամ այլ պրոբլեմներ է ունենում, հոգեբանական, գալիս քաղաքականությունով է զբաղվում, քաղաքական կուսակցությունների մասին օրենքը, ընտրությունների մասին օրենքը, ազգային ժողովի падգամավորներին հետ կանչելու մասին օրենքը։ Դա խաղաղ պայմաններում կարելի է մտածել, մենք այսօր խաղաղ պայմաններում ենք գտնվում, մենք նույն Հայաստանի ներսում։ Ես չեմ ասում նորից արտաքին վտանգի մասին, դեռ հիմա կողք եմ դնում, նայում ենք ներսում ինչ է կատարվում։ Խաղաղ պայման չկա, անընդհատ կա լուրջ մրցակցություն, մենք չենք կարող երբևէ ապահովության այդպիսի զգացում ունենալ, մենք անընդհատ պայքարի մեջ ենք, չասեմ պատերազմի, կարելի է և պատերազմ ասել, սառը պատերազմի մեջ ենք, մենք անընդհատ, արդեն 2-3 հազար տարի է, մենք ամենահներից մեկն ենք, հիշեք հայ-ասորական հարաբերությունները, առաջի իմպերիայի հետ մենք բախվել ենք ու շարունակվում է այդպես, նրանք անընդհատ մենք լավն ենք, մեր երկիրը լավն է, մեր տարածքը լավն է, գայթակղի չենք, ուզում են, շատերը ուզում են, որ մենք իրենց ծառայենք, որտեղ լավ ծառայենք, օրինակ Լավրովը, լավ է ծառայում,
Օրինակ Նիկոյանը եւ Մյասնիկյանը լավ են ծառայել, ես ճակերտների մեջ եմ դնում, այդ երկիրը կործանել են իմպերիան, դուք պատկերացնում եք Մյասնիկյանը կազմակերպել է դասալքությունը ռուսական իմպերիայի բանակի, Նիկոյանը ստորագրել է, փաստաթղթեր է ստորագրել ռուս մտավորականներին, հոգևորականներին գնդակահարելու, այ ինքը ձեռքով գնդակահարել լավն է, Գումիլովը լավն է, գնդակահարել, պատկերացնում եք 10 միլիոն ռուս մտավորական արտագաղթել է Նիկոյանի իշխանության օրոք, սովետական միությունից, ռուսական իմպերիայից, տեսեք, Լավրովը 51 պետություն, դրանք ուրեմն 50 ազդեցիկ պետությունները կա այդպիսի 50, 7 գեր ազդեցիկ պետությունները, դրանք բոլորը Սերգեյ Լավրովի արտաքին քաղաքականության գործունեության հետևանքով Ռուսաստանի դեմ թշնամացել են, մեկուսացրել են Ռուսաստանը, բայց մենք նաև իսկապես լավ ենք ծառայում, գիտնականներ ունենք, ես հիմա ցեք ինչ շոր եմ կրում, մենք աստղագետներ, սա Եվրոպայի աստղագետների ասոցիացիայի մասին է, գովաստ չի էլի, մենք լուրջ աստղագետներ ունենք, ֆիզիկոսներ ունենք, քիմիկոսներ ունենք, պատկերացնում եք լուրջ ծառայություն կատարում ենք աշխարհի համար, այ գործառույթ հայերը ունեն աշխարհում, միայն շտանգա եւ շախմատը չի, մենք կարևոր ենք, ուզում են մեզ շահագործել, մեզ հետ համագործակցել, իսկ մեր երկիրը որ մենք դրախտավայր ենք ասում, ամեն երկիր էլ դրախտավայր է իր ժողովրդի համար, բայց մեր ասածը լուրջ է, մենք դրան հավատում ենք, ուրիշներին էլ ենք հավատացրել, ուրեմն մեր գրավչությունը ակնհայտ է, ուրեմն անընդհատ, եթե մենք լավ բան ունենք, ուրեմն պետք է դա պահպանենք, կան կողոպտիչներ, ավազակներ, թալանչիներ, որ կուզենան դա տանել, մեզ տանել, չենք համաձայնում, սպանում են, չենք ուզում ծառայել, մեզ սպանում են, որպեսզի ուրիշին չծառայենք, այդ գենոցիդը ինչից էր, որովհետև ուրիշին կծառայենք, այդ դրա համար մեզ ոչնչացրեցին, գենոցիդը դա էր, որ ափսոս են, եթե մերը չեն, ուրեմն ուրիշին չպետք է լինեն, հիմա ես ասում եմ, որ մոռանանք այդ դրախտը, որ մեզ չեն հալածելու, այդպես չաղկատու, այդ վիճակը չի սպառնում մեզ, մենք պետք է միշտ պատրաստ լինենք պայքարի ու պայքարենք, մանավանդ ժառանգություն ստացել ենք մենք, մենք հիմա որ կանք, այս բոլորս պայքարողների զավակներ ենք, հանձնվողները գնացել են, հանձնվողները հանձնել են հիմա գենետիկները, այդ քիմիկենսա քիմիկոսները արյան անալիզ են ասում են ես ոնց որ թե նույն ժողովուրդն են, չէ, մենք նույնը չենք, նրանք ուրիշ են, նրանք արդեն հայ չեն, նրանք հայ չեն, հայը նաև ինքնության գնահատական ունի, սուրբ եկեղեցին, մեր լեզուն, մեր մշակույթը, մեր կոմիտասը, մեր գեղանկարչությունը, մեր մանրանկարները, մեր ճարտարապետությունը, ովքեր որ դրա տերն են, նրանք հայ են, ովքեր որ դրա տերը չեն, ուրացել են, ոնց որ Լավրովը Սերոժ, ուրացել է, ինքը հայ չի, նա ռասիանին է, ու Ռուսաստանին վնաս է տալիս, ես ասել, որ մենք գիտենք մեր գինը, իրենք էլ գիտեն ու հարկավոր է պայքարել և հաղթել, հիմա վերադառնանք մեր օրակարգին, իհարկե դրսի պայքարը տեղափոխվել է ներս, մեր գործընկերները, ընդդիմության գործընկերները դրսում և իշխանության գործընկերները դրսում, ես նույնիսկ ուրիշ ձևով ինձ հարմար, ես արդեն այն տարիքում եմ, որ հարմարություններ եմ սիրում, չարթել, տարան չեմ, օրգանամ քանդեմ, ժամանակ արել եմ, հերիք է, ես մտածում եմ հարմարությունների մասին, երկու ուժեր ակնհայտորեն դրսում, պայքարում են իրար դեմ, ու այդ պայքարը տեղափոխվել է Հայաստան, Եվրազիական միությունը, ուզեք ասեմ, ռուս-թուրքական միությունը, ես իդեպ ասեմ, որ մեր հանդիսատեսը իմանա, Ռուսաստանը մահմեդական համերաշխության դիտորդ անդամ է, այսինքն Ռուսաստանը մասամբ մահմեդական պետություն է, նույնիսկ պաշտոնական, մահմեդական,
ակցիաներին հրավիրված մասնակից, օրինակ մի քանի օր առաջ մահմեդական այդ անսամբլեան, որ Հայաստանին հանդիմանեց, դատապարտեց, վարկաբեկեց, Ռուսաստանի մատը այդտեղ կար։ Ռուսաստանը պետք է բողոք, որպես մեր դաշնակիցը։ Ստամբուլի մասին էր Այո, հայտարարեցին 5 կետեր, 7 կետեր, քանի կետեր, ջարդել, քանդել, վտարել, ոչնչացնել եւ այլն, Ռուսաստանը այնտեղ էր, ներկա էր, սուս նստել էր մի մութ անկյունում, որ հանկարծ մենք չտեսնեինք մերոնց որոնք։ Ուրեմն Եվրազիական միությունը, այսինքն բռնապետների միությունը, տեսեք Ռախմոնը 1989 թվից այդ մարդը իշխանությունում է, 1994 թվից Լուկաշենկոն իշխան է, եւ երկուսի տղաներն էլ արդեն այնքան են մեծացել, որ մի քանի տարի հետո արդեն կարող են իրենք հանգիստ մեռնել, մկնդեղ կտան երևենց իրենց որդիները, այսինքն իշխանափոխությունը այդպես է լինելու։ Մյուսների մասին նույնիսկ չգիտենք, այնքան խորն ու մութ է այնտեղ։ Այրբասը ինչ էր Նազարբայևը, չի մեռել, չէ՞ կարծեմ։ Վերադառնանք երկու ուժերի այդ ուժը մի կողմից մեզ ուզում է տանել իր հետ, իր մոտ տանել, իրեն ծառա տանել։ Մենք իրենցից չենք, ուզում է որ մեր մոտ էլ Նիկոլ Փաշինյանի որդի Աշոտ Փաշինյանը դառնա հաջորդ վարչապետը։ Ալեն Սիմոնյանը եթե ունի որդի, ես չգիտեմ, չի նկարվում համենայն դեպս ելույթներ չի ունենում, Ալեն Սիմոնյանի որդին դառնա ազգային ժողովի նախագահ եւ այլն, այսինքն նրանք ուզում են որ մենք իրենց նմանվենք։ Մյուս կողմում ես կարճացնեմ, որտեղ բոլորս գիտենք ինչ է նշանակում բռնապետություն, մենք այնտեղ եղել ենք, Հյուսիսային Կորեա չդառնանք։ Ուրեմն մյուս կողմում էլ ուրիշ բան է։ Նախ եւ առաջ քրիստոնեություն։ Մյուս կողմ կոչվածը նույնպես ունի բաղադրիչներ, երբ որ մենք ասում ենք արևմուտք, ոմանք կարծում են ամենաթողություն, կարծում են թե դա ինչ որ բան է, այլասերանոց է։ Ես ճիշտ բառը չեմ կարող ձեր եթերում ասել, ուրեմն բայց մենք պետք է իմանանք, արևմուտք նշանակում է հունա-հռոմեական դեմոկրատիան, մենք հելենիստ ենք եղել, մեր պապերից ժառանգություն ենք ստացել, դա ստացել ենք մենք, մեր անահիտ Աստվածուհու արձանը ձեզ նվեր, մենք այդպես ենք տեսել Աստծուն, Մայր Աստվածը հենց այդպիսին է եղել, ուրեմն հունա-հռոմեական դեմոկրատիա, ավելացրած քրիստոնեությունը, մարդասիրությունը, անհատականությունը, տեսեք մենք ով ենք, մենք դեմոկրատ ենք, ծագումով, այդպես ծագումը մերն է, մեր պապերը ընտրել են դեմոկրատիան, հունա-հռոմեական, նրանց զավակները ընտրել են քրիստոնեությունը, ազատությունը, անհատականությունը, ամեն մարդ իր համար է պատասխան, մենք բոլորս առանձին կարող ենք դիմել Աստծուն, կնոջ մեծարում, քրիստոնեություն նշանակում է տիրամայրը մանկան հետ, մեծարումն է կնոջ իրավունքների պաշտպանություն, հաջորդը դա է, երրորդը ռեֆորմացիան, հանդուրժողականություն, արևմուտքը դա ռեֆորմացիան է, մեր մոտ այսօր շատ կարևոր է, կրոնական հանդուրժողականությունը, եկեղեցու բարեփոխումները, եկեղեցին պետք է բարեփոխումների ենթարկվի, եվրոպացիները դա ավել են, մյուսը, որ մեզ շատ հայտնի է մարդու իրավունքները, ֆրանսիական մեծ հեղափոխությունը, քաղաքացու եւ մարդու իրավունքները, այլ մենք այդտեղ ենք ուզում գնալ, ուզում ենք որպես քաղաքացի եւ մարդ ունենանք իրավունքներ, մենք որպես քրիստոնյա ուզում ենք ազատ լինել, սիրել ու հարգել մեր մորը, քրոջը, կնոջը, մեծարել մեր գայանե, սուրբ գայանե, հրպսիմե, տեսեք 40 կույս, առաջի մեր սուրբը, մենք առաջ անգամ Գրիգոր Լուսավորիչին չենք հայտարարել սուրբ, Տրթատին չենք հայտարարել սուրբ, աղջիկներին ենք հայտարարել սուրբ, դա բացառիկ բան է, կարող ենք դրանով հպարտանալ, եւ պատկերացրեք, մենք ուզում ենք կրոնական հանդուրժողական, հա, թող լինի եզդի, թող լինի մահմեդական, թող լինի բուդդիստ, թող լինի, կարևորը մարդ լինի, հարգարժան մարդ լինի եւ մեզ հարգի,
Շարունակեմ հունահռոմեական, բա ընտրել ենք ուզում եւ ընտրել մեր ունեցվածքը պետք է անձեռնմխելի լինի, մեր առողջությունը պետք է անձեռնմխելի, մենք սոցիալական ժողովուրդ ենք, եղբայրություն ենք սիրում, իրար օգնում ենք, հարգում ենք եւ այլն։ Հիմա տեսեք երկու խումբ կա, այնտեղ կինը, օրինակ այն կողմում համարում է պրիզ, մրցանակ, քեզ լավ պահես 40 կին կտանք քեզ, ինչ չեք անում։ Դա գաղափարախոսություն է, արժեքային համակարգի մեջ կա։ Կնոջը կախաղան են հանում, որ ասեն գլխաշոր չի կրում։ Բակին ուզում եմ ազերը ցույց տալ, որ լավ երեխաներ կբերի առողջ։ Բա ոնց իմանանք այդ կինը ում հետ եմ ես ամուսնանալու։ Իմ տղան ում հետ է ամուսնանալու, բայց չտեսնենք, դա կերակրելու է, թե չէ, իմ թորեն։ Ես արդեն ծեր եմ էլի, իմ մասին չեմ ասում։ Բա իմ փեսացու տղա ունեմ։ Դա իրենց գործն է, մենք իրենց հետ ինչ գործ ունենք, խառնվենք։ Ոնց չունենք, նրանք ասում են դարձեք մեր նման։ Այստեղ եկել են Հայաստան, նրանք մտել են Հայաստան, նրանք մեր վրա կրակում են, նրանք իշխանությունը վերցնում են, ունեցվածքը վերցնում են, խոսքի ազատությունը վերցնում են, փակում են, փակել են, ձեզ փակել են։ Նրան տապանը փակված է առ այսօր, իրենք են փակել։ Ամեկ պլյուսը փակ է, մինչև այսօր փակ է։ 25 տարի է, չէ՞։ 25 տարի փակ է խոսքի ազատությունը 2001 թվականից։ Շարունակեմ ինչ են ուզում մեզանից։ Մեզ տանում են ամեն ինչ, տանում են, մեր աշխատանքի արդյունքը տանում են, մեր հայրենիքը տանում են, սահմանափակ ռեսուրս է կոչվում հայրենիքը, դա քիչ է։ Բոլորին չի հերիքում, մեզանից տարել են մեր հայրենիքը, նրանք են տարել, իրենց գրած թղթերով, իրենց զորքերով, իրենց զենքով, զինամթերքով, հետախուզությունով և ագենտուրայով։ Այդ ագենտուրա է, ես շահերի ներկայացուցիչ է ասում, ագենտուրան գործում է այստեղ, կռիվ է սկսել մեզանում, մեր հայրենիքում նրանց ագենտուրան այնքան էլ լկտե, նրանք այնքան են ուժեղացել, դրսում այնքան են ուժեղացել, որ ներս են մտել մեր երկիրը, մտել են, մեզ ուզում են կտրել յուրայիններից, ասացիք Արարատ Միրզոյանը, Ալլագյազ Միրզոյանը ասում է, որ դելավ թուղթ է էլի, պետության օրենքի նկատմամբ հարգանքի նմուշ է դա, այ ասում եմ, հարգանքի նմուշ, Արարատ Միրզոյանը ցույց տվեց, թե ինչքան է առհամարում օրենքը և պետությունը, շատ պատասխանատու մարդ է, և ասում են ոմանք, որ ինքը բան է, մեջներից լավն է, մեջներից, տեսեք, հարգանք չկա օրենքի նկատմամբ, պետք է ներողություն խնդրի, այդ ազգային ժողով պիտի կանչեն, ասեն, այդ ինչ ես ասում, ընդեղ բավական կոշտ են խոսում, իրար քաշքշում են, չէ, շիշ են շպրտում իրար վրա, թողում երկու հատ շիշ շպրտեն, ասեն, այդ դու ոնց ես մեր ընդունած օրենքը, թե ռուսներին ես խաբում, մեզ ես խաբում, թե ռուսներին։ Պարոն Արշակյան, երեք էր կարծեմ, թե կապ չունի այս իրադարձությունների հետ կապված այն, ինչ այսօր կատարվում է Հայաստանում, Ռուսաստանում հայտնի հեռուստահաղորդումներ կան, Սոլովյով, Բաղդասարով, այդ հաղորդաշարի շրջանակներում Բաղդասարովն էր խոսում, իմ հարցս հետևյալն է, ինչու են Ռուսաստանի հեռուստաընկերությունները կամ վերլուծաբանները վրդովում այն ամեն ինչ կատարվում է Հայաստանում, չէ՞ որ նույն Ադրբեջանում և Իրանում այսօր, ներողություն չեմ ուզում շատ մանրամասնել, այնտեղ ևս ձերբակալություններ են, ամեն հիմա մանավանդ այս Իրան-Իսրայել պատերազմի այսպես կոնտեքստում բավականին տարածված է և լրտեսներին, գործակալներին հայտնաբերեն, և ներողություն, և Ադրբեջանում է այդ աշխատանքը կատարվում, և Իրանում, բայց այնտեղի հարցը չի քննարկվում է այն, ինչ տեղի ունենում Հայաստանում, ավելին, համարյա թե անեծքի է հասնում Բաղդասարովից, ես լսեցի հետևյալը, այն ինչ տեղի է ունեցել Արցախահայության հետ, տեղի է ունենալու, եթե դուք այսպես շարունակեք, տեղի է ունենալու Հայաստանի հայաստանցիների հետ, Հայաստանում բնակվող հայաստանցիների հետ։
Սա ինչով եք բացատրում, որ նորից հարցնում եմ Ռուսաստանում քննարկում են, թող քննարկեն, վրդովում են, գրեթե անիծում են հայաստանցիներին։ Երկու մասի բաժանենք, առաջինը Բաղդասարովները, այնտեղ այդ Մարգարիտա, Սերոժը կան, էլի դրանց անունները չտամ, դրանք ասում են «Я на руб дороже». Իրանք էլ ասում են «Մենք էլ ենք ապրանք»։ Ինքը ապրանք որպես հանդես է գալիս, որպես ապրանք ասում են «Ինձ կարող եք գնել»։ Գնել, ես տեսեք ինչեր եմ ասում, ես տեսեք ում մասին եմ խոսում, ես հայհոյում եմ մերոնց, ես տեսեք, ես նրանցից լավն եմ, կամ ընդհակառակը ես լավը չեմ։ Գիտեք, այդպիսի բան էլ կա որոշ տեղերում մարդ ասում է ես լավը չեմ, որտեղ լավերին են փնտրում գնդակահարելու համար, պատժելու համար, երբ որ ասում են լավերը ովքեր են առաջ եկեք, ով է ասել միթի, ոչ միթից, թող առաջ գա։ Այդ ժամանակ բոլորն ասում են, չէ, մենք ոչ միթի չէ, այնտեղ մեկը կա։ Ազատ Արշակյան, դա ասում է ոչ միթից չեմ հանձնում Մեսրոպ Մաշտոցից, Կոմիտասից ոչ միթից չեմ ուզում հանձնել, իմ հայրենիքից ոչ միթից չեմ ուզում հանձնել, իմ արժանապատվությունից ոչ միթից չեմ ուզում հանձնել, դրանք ասում են այսա, տարեք, 4 անգամ արդեն դատել են, սրանք դեռ սրա օրոք չեմ դատվել, Լևոն Տեր-Պետրոսյանի և Նիկոլ Փաշյանի օրոք, դրանց բոլորի օրոք դատվել եմ, ուրեմն այս դա ասում էր, որ ես վատն եմ, եթե որոշեք հայերին պատժել, ինձ չպատժեք, ես ձերոնցից եմ, ես լավը չեմ։ Կամ ֆիլմերում հիշում եք, որ ատրճանակը տալիս են հենց իր յուրայինի ձեռքը և ասում են, եթե դու իրենցից չես, իրեն գնդակահարի։ Այո, դա հիմա մեզ գնդակահարեց ինքը, գնդակահարեց մեզ, Բաղդասարով մեզ գնդակահարում է։ Դու ում կողմից ես, մեր կողմից ես, թե փաստորեն պատկերացնում եք ինչ տարանջատում են դնում։ Դաժան բան է, ես նրանց կարեկցում եմ, ասենք պերեդաչի սուխարիկ կուղարկեմ, որ նստեն, որ ինձ հասեն մեկը պերեդաչի չի ստանում։ Դե որ մեզ են սպառնում, որ մենք մեզ է վատ լինելու։ Չէ, եթե գործը հասել է այդտեղ, նշանակում է մեր գործերը լավ են։ Եթե Սերոժն ու Մարգոն ու Սիմոնը հայհոյում են, նշանակում է մեր գործերը լավ են, որտեղ նրանք ընդհանրապես տանկեր են ուղարկում, նրանք սվիններ են ուղարկում, արուն են թափում, հիաթաղան են ուղարկում, երբ որ նրանք լուրջ են, երբ որ իսկապես վտանգ կա մեր գլխին, նրանց զորքը գալիս է, մենք տեսել ենք նրանք ոնց են կրակում Ղարսը, ոնց վերցրեցին, Նախիջևանը, Ղարաբաղը ոնց վերցրեցին, իսկ որ Սիմոնն է խոսում կամ Մարգոն կամ Սերոժը, այդ նշանակում է մեր գործերը լավ են, վտանգավոր չի։ Եթե Ստալինն ու Լենինն են ասում, եթե Տրոցկին է խոսում, դա վտանգավոր է։ Ուրեմն դա առանձնացնենք, ուրեմն դա հենց այդ մակարդակը ցույց է տալիս, որ նրանք իրենց ժողովրդին պատրաստում են ապահարզանին, նրանք ընդունել են ապահարզանի պայմանը, այ Պեսկովը երեք շատ, այ Պեսկովի մասին խոսենք, թուրքագետ, թուրքասեր, այ տեսնում եք ուսադիրներով, օրինակ ես հարգում եմ Պեսկովին, Դմիտրի Պեսկովին, Ինչու՞։ ուսադիրներով է, մարդն ասում է ես թուրքագետ եմ, ես թուրքասեր եմ, այնտեղ կրթվել եմ, սիրում եմ, արտասանում եմ, երգում եմ, պարում եմ, ընկերներ ունեմ թուրք, և մի ռուս ընկեր ունեմ, Վլադիմիր անունը, ազգանունը Պուտին, այդ ընկերս ինձ հրավիրել է աշխատում եմ, քանի տարի նա ասեց, որ մենք Հայաստանի ներքին գործերին չենք խառնվում, այդ ում որ բռնել են, ու դրանք իրենց հայտարարել են ռուսամետ գալաթ են արել, դրանք մեր ագենտները չեն, ես ասում եմ իմ ընկերներին համ դիմում, եթե Պեսկովն ասում է ինչ ուզում եք արեք դրանց, այդ ում որ բռնել եք, որոնք ռուսական դրոշ են բարձրացրել, դրանք ինքնակոչ ռուսասեր են, մենք դրանց չենք ճանաչում, դրանք մեր գործընկերը չեն, եթե այդպես չլիներ, շորտանք հա, եթե սրանք լինեին Պուտինի դրածոները, գործընկերները, հիմա խալի փռած կլնեին,
դհոլ զուռնով դրանց բանտից կազատեին ու կտանեին Բաղրամյան 26 եւ ազգային ժողով ելույթ կունենային, ուրեմն չեն։ Տեսեք, Բաղդասարով Սիմոնը, Սիմոնյան Մարգոն եւ այլն, հա, ասենք, եւ այլն։ Լավ իմաստով, եւ այլն։ Դրանք ինչ կարծիք ունեն, իսկ ռուսական պետությունը, գլխավոր բաշնյան, աշտարակը ռուսական պետության, ինչ կարծիք ասում է, ինչ ուզում եք արեք այդ արմիաշկաներին։ Դուք նրանք գնահատում են Հայաստանի Հանրապետության հարաբերությունը Ռուսաստանի Ֆեդերացիայի հետ, իրենք նեղության մեջ չեն։ Իրենք հիմա չեն ուզում երկրորդ ճակատը բացել, ինչ որ մի տերտերի պատճառով, չարաշահող պաշտոնը տերտերի պատճառով, ես ձեզ ասեմ, ես ռուս ընկերներ ունեմ, ես այնց չի որ, ես ահագին շփումներ ունեմ ռուսներ, նրանք շատ դժգոհ են, ասում են դրանք մեզ վարկաբեկում են, ռուսասերի անունով երկիրը թալանում են, տեսեք վարկանիշը Ռուսաստանի, ով է գցել վարկանիշը Ռուսաստանին, օրհնված սհատ ով է դարձրել անիծված սհատ, դրանք են դարձրել, բա ինչի են բանտում կամ քրեական հոդվածների տակ, բա որ ինչ ասում է Սերժ Ռոբը, այս ոնց է որ քրեական հոդվածներ կան, ռուսասեր են, ռուսամետ են, պրոռուսկի են, չէ, պրոռուսկի են, ու ռուսները չեն պաշտպանում դրանց, չէ, դրանք ասում են սրանք մեզ վարկաբեկել են, սրանց պատճառով Հայաստանի քաղաքացիները Եվրոպա են գնում, չեն գալի մեր մոտ Սիբիրում, հեռավոր արևելքում, Ուրալում, գիտեք ինչքան հարստություն կա, եկեք հարստացեք, աշխատեք, բազմացեք, ձեր ընտանիքը թողեք Հայաստանում, թոմնա, եկեք ստեղել կարող եք ընտանիք Պարոն Օշակյան, ձեզ հետ չեն կլինի հատված մարդկանց, ովքեր չեն համաձայնվի, ես կասեն Ռուսաստանը իրենցով չէ, որ գուցե միայն իրենցով չէ, որ այդպիսի գնահատականի արժանացել Հայաստանում 44-օրյա պատերազմը չեն կարողանում մոռանալ, պահվածքը, Արցախի այսօրվա Արցախահայության իրավիճակը, ջերմուկը եւ այլն եւ այլն։ Բայց ով ասեց, որ ռուսները խոստացել են Արցախը մեզ տալ։ Նրանք հանձնել են Արցախը 1918 թվին Բրեստ-Լիտովսկում, 1920 թվականին Զանգեզուր կինոն թողնային, ովքեր այդպես են մտածում, 1921 թվականի Մոսկվայի կոնֆերանսում, 1988 թվականի Պոլիտբյուրոյի ՑԿ-ի Սովետական միության կառավարության որոշումներով նրանք երբեք էլ չեն ասել ռուսները, որ Արցախը Հայաստան է, չէ, նրանք ասել են, որ մենք դա հանձնել ենք թուրքերին։ Բայց ինչ են ասում Փաշինյանը սա խառնեց 22 Սիմոն որ հայտարարեց Պրահայում, որ Արցախը եւ այլ բոլորս գիտենք, հա։ Դե մենք ասում ենք էլի, ում ենք լսում, նրանց փաստաթղթերը, նրանց զորքերը, նրանց հրանոթները, նրանց գնդակահարությունները, մեր կորուստները, դե տեսեք համեմատեք, հիմա Արցախը Ռուսաստանինն է, թե չէ։ Պահեն, բատավեցինք, փաթաթեցինք, ստորագրեցինք սիրուն բանտիկը այդ ժապավենով, հանձնեցինք, ասեցինք ի պահ, պահեք, 5 տարի դուք պահեք, մինչև մենք տեսնենք ինչ ենք անում։ անում։ Դե առավել եւս, բայց դուք ասում եք Քոչարյանն ու Սերժ Սարգսյանն են հիմնական այդ Ռուսաստանի վրա ստվեր գցողները։ Չէ, նրանք երբ որ ռուսները նրանց պատժում են, ասում են, բա ոնց պատժեին, բառու ժողովուրդը այնտեղ չի ասի, բա դրանք խոսում են, ասում են, որ ռուսերեն են խոսում, ռուսախոս են, իրանց հարստությունը տեղափոխել են Ռուսաստան, իրանց բաները, ագենտները Ռուսաստանում են, տեղակալները, օգնականները փախած են Ռուսաստանում, ասում են դրանք իսկապես ռուսասեր են, բայց ասում են հայ ժողովուրդը պետք է լինի ռուսասեր, այդ 10 հոգու կամ 100 հոգու, 10,000 հոգի, դու գիտեք, չէ, 10,000 հոգի Հայաստանի անկախությանը դեմ է քվեարկել 1991 թվականի սեպտեմբերի 21-ին 10,000 հոգի անկախությանը դեմ է քվեարկել, այսինքն նրանք հիմա մարդիկ հայտարարեցին մենք ռուսասեր ենք, չենք ուզում Ռուսաստանից առանձնանալ, 2.5 միլիոնը առանձնացել է, հիմա այդ 10,000 հոգին
բավարար չի Ռուսաստանի համար։ Ռուսաստանն ասում է, եթե դուք ռուսասեր եք, ձեր զավակների հետ դեպի Դոնեցկ, Լուգանսկ, Սումի, Ղրիմ կռվելու։ Այլ օրինակ մեր պապերը ռուսասեր էին, Բաղրամյանը, Բաբաջանյանը։ Շարունակեմ։ Մեր բոլորի պապերը 10 միլիոն հայ զենքը ձեռքին ամբողջ աշխարհում կռվում էր նացիզմի դեմ։ Ստալինգրադում, Ղրիմում, Սևաստոպոլը մենք ենք ազատագրել։ Մանշտեյնին մենք ենք վռնդել Ղրիմից։ Այն ժամանակ մենք ռուսասեր ենք, կռվում ենք։ Ամերիկա հայերը, դու գիտեք, չէ, ամերիկացիները ժլատ ժողովուրդ են, լսել եք։ Նրանք փոխհաշվել գիտեն։ Տանկային շարասյուն, կալոնա տանկային, առել նվեր են տվել Սասունցի Դավիթը։ Ամերիկացիները գաղթական, փափռական հայերը, որ նոր տուն ու տեղ էին դրել, փողը ուղարկեցին Ռուսաստան, Սովետական Միություն։ Այդ դրանք ռուսասեր էին։ Հիմա Ռոբերտ Քոչարյանն ռուսասեր է, որ փողը առավ, բայց ապրանքը չտվեց։ Գույք պարտքի դիմաց որ արել է, դա խայտարակություն չէր, դա վարկաբեկում չէր, դա հայհոյել չէր հայ-ռուսական հարաբերությունների վրա։ Ես ուրիշ բառեր չեմ օգտագործում, ինչ արեց ինքը հայ-ռուսական հարաբերությունների հետ։ Երբ որ փողը չտվեց, ապրանքը պահեց։ Բայց իր միլիարդը կամ միլիոնը սիստեմա համակարգում էլ փող ունի։ Ուզում ասել, դրա ռուսները դրա համար են վրդոված։ Թե չէ Նիկոլ Փաշինյանի կես տելեգրաֆով էլի։ Աններ քարտուղարուհին, որ զանգեր ասել, թող այդ մեր մարդն է դրան, թող ինչ ուզում է թողանի։ Ոնց որ արեց մարտի 1-ին, ասեցին թողանի ինչ ուզում անի։ Ինչ որ ուզում է թողանի, արեց Ռոբերտը, գյուլեց, կրակեց, սպանեց, իշխանությունը վերցրեց, տվեց ընկերոջը տվեց։ Այդ դա ես հասկանում եմ, որ ռուսասերն էին, նրանք ռուսասեր էին։ Ինչ է ստացվում, փորձեմ ամփոփել, հետո հայտարարեմ։ Չէ, գովազդեմ հայտարարելու պարզապես։ Ստացվում է, որ դուք ասում եք, որ Ռուսաստանը աշխատում է այժմ հետ մնալ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի։ Հանձնել է մեզ։ Եվ այն ուժերը, որոնք ուզում են պայքարել Փաշինյանի դեմ եւ ասում են, եթե իսկապես ուզում եք Փաշինյանի դեմ պայքարեք, հետ մնացեք Ռոբերտ Քոչարյանից եւ Սերժ Սարգսյանից, այսինքն եւ Ռուսաստանը եւ եւ այսպես ասեմ, այ ընդդիմություն, որ ասում ենք, հասկանում են խորհրդարանում ներկայացված ընդդիմությունը։ Դա էլ հարց է, ով է այսօր ընդդիմությունը։ Մի խոսքով բոլորը այսպես վախենում են մոտ կանգնել կամ որ իրենց համեմատեն Ռոբերտ Քոչարյանի Սերժ Սարգսյանի հետ։ Այսպիսի իրավիճակ է, հա։ Շատ շնորհակալ եմ հարցի համար։ Այդպես էլ է, բայց նաև հակառակն է, հենց Ռոբերտ Քոչարյանը Սերժ Սարգսյանն են շարունակում, որովհետև Նիկոլ Փաշինյանը չի կատարում ռուսների ցանկությունը, դրանց չի փակում, չի ունեզրկում։ Ինքնագործունեություն են անում։ Իհարկե, նրանք Ռուսաստան, ես ասում եմ, Ռուսաստանի ունենալով Ռուսաստանի, այսպես ներողություն, շատ ներողություն մանդատը, չունեն Ռուսաստանի Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը չունեն Ռուսաստանի մանդատը, ունեցել են 20 տարի առաջ, 30 տարի առաջ ունեին, բդամր Ղարաբաղից բերեցին, ստեղ դրեցին, մանդատով եկան նրանք, բայց խայտարակ արեցին եւ իրենց եւ ռուսներին, խայտարակ արեցին, ցախողեցին այդ ծրագիրը։ Ես շարունակեմ թե գովազդից հետո։ Կշարունակեք գովազդից հետո, բայց կհիշեք։ Շարունակեք, ես կհիշացնեք։ Հիշացնեք։ Գովազդեմ հատարում եթերում սիրելի հայրենակիցներ, հեռախոսազանգերել ունենք, տեսնում եմ, կանդրադառնան գովազդից հետո։ Ինչ է պետք տունը, առանձնատունը կամ ամառանոցը հաճելի, հարմարավետ դարձնելու համար։ Ճիշտ ընտրած կահույք, օրիգինալ դեկորներ, հյուրերին ընդունելուց գեղեցիկ սպասք, գուցե նոր սփռոց։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Ընտրեք այն, ինչ վաղուց փնտրում էիք Fortuna Home and Country House-ում, ձեզ համար եւ որպես նվեր ձեր մտերիմների համար։
Յուրաքանչյուր զարդ գլուխ գործոց է, պատրաստված ամենայն ճշգրտությամբ եւ կրքով, որոնք կընդգծեն ձեր անհատականությունն ու գեղեցկությունը։ Մեր զարդերը պարզապես աքսեսուարներ չեն, այլ սիրո խոստովանություններ, որոնք կդառնան ձեր հիշողությունների խորհրդանիշը։ Դրանք ձեզ կդարձնեն ոճային եւ գրավիչ։ Ձեր պատմությունը սպասում է։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան շիփինգ, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Սանդրոցներ Երևան ուղարկելը $2.99 օթանավով։ Այո, Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ Մի տոկոս, հա։ այո, Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի մի տոկոս, հա։ 2%։ Երասը ծրի է, էլի։ Ժողովուրդ սենսացիա, ծրի է։ Նորթ Հոլիվուդ կլենդել։ Ջաքփաթ հագուստի վաճառակենտրոնը վերաբացվել է Թահանգա քաղաքում։ Նոր տեսականի, նոր արժեքներով ու նոր զեղչերով։ Եվրոպական հագուստ եւ կոշկեղեն կանանց, տղամարդկանց եւ երեխաների համար։ Օծանելիք, ճամպրուկներ, պայուսակներ, գիշերանոցներ, գոտիներ եւ դրամապանակներ։ Մեծ ապրանքատեսականի, մեծ զեղչերով։ Համեցեք Ջաքփաթ Թահանգայում։ Հասցեն 7057 Foothill Boulevard։ Հեռախոս 818 813 2252։ Ջաքփաթ։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հեռախոս Հայաստանից +374 55 50 90 52, ԱՄՆ-ից 818 967 567։ Հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք Ազատ Արշակյանի հետ ենք խոսում, Գերագույն խորհրդի պատգամավոր, հասարակական քաղաքական գործիչ։ Եվ այսպես, պարոն Արշակյան, գովազից առաջ եկանք հասանք այն ձեր վերլուծությունը բերեց մեզ այն հանգրվանին, որ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը չունեն այժմ գործում են ոչ Ռուսաստանի մանդատով։ Այդ դեպքում ինչ է կատարվում այսօր, որովհետև շատերը ասում են, որ դա Ռուսաստանի ձեռագիրն է, Ռուսաստանի հետքն է, Ռուսաստանի քաղաքականությունն է, ինչ մղումներով են գործում, ընդհանրապես այսօր ինչ է տեղի ունենում Հայաստանում։ Գիտեք, Ռուսաստանի մանդատը մենք հասկանում ենք գլխավոր ուժի մանդատը։ Ռուսաստանում կան քաղաքներ, գյուղեր, կոլխոզներ, սովխոզներ, նրանք էլ ինչ որ ստեղ գործընկերներ ունեն, նրանց հետ աշխատում են։ Դե խանութներ կան, մեր հետ գինին ու օղին, կոնյակն են խմում, դրանք էլ են մեզ գործընկեր համարվում, էլի արախ խմողները, բայց գլխավոր Ռուսաստանի գլխավոր պաշտոնյան բոլոր առիթներով ասում է, որ իր գործընկերը Հայաստանում Նիկոլ Փաշինյանն է։ Մենք տեսնում ենք, շատ ջերմ են իրենց հարաբերությունները։ Պուտինի մասին խոսքը։ Պուտինը, այո, Պուտինը ոչ մի անգամ Նիկոլ Փաշինյանին, բաց են Պրագա, որ ասեց, հա, ինքը, դե Նիկոլ Փաշինյանը ասեց Պուտինն է հանձնել Ղարաբաղը, նա էլ ասեց, ես հանձնեցի, որովհետև դու Պրագայում ասեցիր մերը չի։ Այդ մի թեթև դա է եղել, ընդհանրապես Նիկոլ Փաշինյանը ռուսական ազդեցության
քաղաքական գործիչ է։ Այ ռուսներն են Նիկոլ Փաշինյանին բերել իշխանության, այդ ռուսները, բայց Ռուսաստանը հիմա այնքան կենտրոնական իշխանություն չունի, ես միշտ օրինակը բերում եմ, ամենակենտրոնացված ժամանակ, Ստալինյան ամենադաժան ժամանակները կային տրոցկիստներ։ Ուղղակի կային, ջարդը 37 թվականի մեծ տերոր կոչվածը, դրանք բոլորը Լենինյան գվարդիայի հեղափոխականներն էին, Տուխաչևսկիներ, Յակիրներ եւ այլն, դրանք բոլորը իրենք էին, այսինքն Ռուսաստանում կան մարդիկ, կան ուժեր, որոնք կազմակերպում են այս մարդկանց հետ հակահայկական կամպանիաները, իրենց ագենտների հետ։ Այո, կան այդպիսի ուժեր։ Դե ասեցինք Սիմոն Բաղդասարովը կամ Կարինե Գևորգյանը։ Բայց մենք սկսեցինք ամենասկզբում, որ այս ամենի հետևում լուրջ դավադրություն է թաքնված։ Այո, դավադրությունը։ Ում դավադրություն այդ դեպքում։ Ես ասում եմ, Եվրազիականության դավադրությունը։ Եվրազիականությունը չի ուզում կորցնել Հայաստանը որպես պիտательная среда, որպես սնուցող։ Դեմք կա այնտեղ եվրազիականություն ասածը շատ վերացական է, այսպես։ Ինչ բան է եվրասիականությունը, ինչ որ դերակատարներ կան այդ եվրասիական թևի մեջ։ Այո, իհարկե, օրինակ Վայնոն, աշխատակազմի ղեկավարը եւ իր տեղակալ Կիրիենկոն։ Նրանք իմպերիալիստներ են։ Մեկը էստոնացի է, մեկը հրեա է էթնիկ։ Նրանք ռուս չեն։ Ռուսաստանի շահերից չի բխում թշնամի Հայաստան ունենալ։ Ռուս ժողովրդի շահերից չի բխում դա։ Տեսեք ինչ հետաքրքիր է, այն ժամանակ Ջուղաշվիլին էր, Միկոյանն էր, հիմա էլ Վայնոն ու Կիրիենկոն են, կամ Մատվիենկոն է, այնպես որ դա շատ բարդ է, այո թաթարական, ասենք, իմպերիա իմաստով թաթարական, Եթե նրանց նպատակը չէ Փաշինյանին հեռացնելը, ոնց հասկանում եմ, ասում եք Պուտինն ասում է իմ գործընկերը Փաշինյանն է, ապա ինչ է կատարվում այսօր Հայաստանում։ Հայաստանում պարադոքսալ բան է կատարվում։ Հայաստանում կան ուժեր Իսրայել օրի ժամանակներից, որոնք որ ուզում են ապահով կյանքով ապրել, բայց դրա համար ոչինչ չանել։ Օրինակ չկռվել արյուն չթափել, իրեն զավակները չզոհվեն, իրենք չզոհվեն, այլ ռուսը գա կռվի մեր համար։ Ուզում են քիչ աշխատեն, բայց շատ ունենան։ Օրինակ Արա Աբրահամյանը։ Քիչ են աշխատում, բայց շատ ունեն։ Այդ դրանք հիմա ռուսներին հրավիրում են, ասում են, եկեք թուրքերի հետ կռվեք, Ղարաբաղը ազատագրեք, տվեք մեզ։ Այդ ռուսները, ես որ ասում եմ, Պեսկովն ու Պուտինը, Պեսկով Պուտին։ Պեսկովն ու Պուտինը Նիկոլին ասում են, Նիկոլ Վավայևիչն է մեր գործընկերը։ Այդ դրա համար Նիկոլ Վավայևիչը չի ասում արեք մեր համար կռվեք։ Ասում է ես դրանց հետ լեզուկը գտնեմ։ Ես թուրքերի հետ լեզուկը գտնեմ, դրանց գրքերը կարդացել եմ, ինքն էլ է գիրք գրել իմիջիալուց Թուրքիայի մասին։ Մեր Հայաստանյան է խնդիրը այս։ Իհարկե ներ Հայաստանյան է, այսինքն Հայաստանում կան ուժեր, օրինակ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը իրենց թիմով ասում են ռուսներ եկեք մեր համար կռվեք։ Դուք աշխատեք, մենք ուտենք։ Այ ռուսները դրանից են, որ դրա համար տվել են Նիկոլին ասում են կեր սրանց, փակի։ Ինչ ուզում ես արա։ Որտեղ կռվածնում են ռուս ժողովրդին Թուրքիայի հետ, Թուրանի հետ։ Ես ասացի չէ, Ռուսաստանը մահմեդական համերաշխության անդամ է, 30 միլիոն մահմեդական կա Ռուսաստանում։ Քանի միլիոն ռուս կա, իսկական ռուս, էթնիկ ռուս, լիցո ռուսկայ նացիոնալնստի, քանի միլիոն է։ 30 միլիոն չկա։ Դրանք բոլորը մարդվիններ են, չուվաշներ են, թաթարներ են։ Լավրովներ են դրանք բոլորը։ Ուզում ռուսները չեն ուզում հիմա մեր պատճառով Թուրանի հետ պատերազմ սկսել, երկիրը ավիրել կամ միջուկային պատերազմ սկսել, կամ Ամերիկայի հետ կռվեն։ Դուք պատկերացնում եք, Ռոբերտ Քոչարյանն ասում է արի կռվի, արի մեր համար կռվի, բայց ինքը իր զավակներին ուղարկել է Ամերիկա։ Ինքը չի կռվում Ռուսաստանի համար։ Իր տղերքը չեն կռվում Ռուսաստանի համար, բայց ռուսներին ասում են եկեք մեր համար կռվեք։ Այդ ուժերն են, դա ինքնագործունեություն էլ չի։
Իսկ իմ ընկերները, հիմնականում իմ ընկերները, որ ասում են Ռուսաստանը բոբո է, ես ասում եմ այո, բոբո է, բայց այն Ռուսաստանը, որին որ դուք եք տեսնում, որը որ գալիս է այստեղ մեր վրա կրակում է, որը որ Ռոբերտն է բերում։ Դա նրբություն կա, չէ՞։ Ուրեմն իհարկե Ռուսաստանն է ստորագրել Բրեստ-Լիտովսկի պայմանագիրը, Ռուսաստանն է ստորագրել Մոսկվայի կոնֆերանսի ռուս-թուրքական պայմանագիրը, Ռուսաստանն է ստորագրել նոյեմբերի 9-ի պայմանագիրը, Արցախը հանձնելու պայմանագիրը։ Իհարկե Ռուսաստանն է ստորագրել։ Լավ, եթե Ռուսաստանը դուրս է գալիս կամ իրեն դուրս է դրել կամ փաստացի արդեն դուրս դրված վիճակում է Հայաստանի եւ Թուրքիա ենք վերցնում, Ադրբեջանը չեմ առանձնացնում, ապա ստացվում է Փաշինյանը իր խաղն է խաղում կամ իր ձևով է, իր ընկալմամբ է սկսում կառուցել հարաբերությունները Թուրքիայի հետ, այդպես է պետք հասկանալ եւ եթե այո, ապա ինչ եք տեսնում, ինչպես է փորձում կառուցել հարաբերությունները Թուրքիայի հետ Փաշինյանը։ Բացի այն, որ ինքը հայտարարում է որպես դոկտրինա խաչմերուկը եւ խաղաղության ծրագիրը, մարդը հայտարարել է, այսինքն ես կարծում եմ, որ ինքը երևի դա պետք է ասի, Ռուսաստանին ստիպել են հեռանալ Հայաստանից, Ռուսաստանը ռեսուրսներ չունի Հայաստանում մնալու համար, Հայաստան մնալը նշանակում է լարվածություն Թուրանի հետ, մահմեդական աշխարհի հետ, այ Ռուսաստանը այդ բեռը չի կարողանում տանել, գա Հայաստան, Ռուսաստանը, հենց որ եկավ Հայաստան, անպայման կոնֆլիկտի մեջ է մտնում Թուրան ծրագրի հետ, այ մահմեդական համերաշխության եւ թուրքական համերաշխության հետ, այդպիսի համերաշխություն էլ կա, նույնիսկ Ուզբեկստանը բոլորովին վերջերս միացավ այդ ծրագրին, միայն Թուրքմենիան է, որ դեռևս կիսամիացած է թուրքական ծրագրին, Ռուսաստանը հենց որ եկավ Հայաստան մեր ուզած ձևով, որպես դաշնակից, որպես անվտանգության երաշխավոր, հենց որ եկավ նա կոնֆլիկտի մեջ է մտնում Թուրանի հետ, իսլամական աշխարհի հետ, հայտարարեցին մի քանի օր առաջ, իսլամիստները մահմեդական աշխարհը հայտարարեց ինչ է ուզում Հայաստանից լիկվիդացնել հայկական պետությունը, հիմա ռուսները այդ բեռը չեն ուզում վերցնել իրենց վրա, դրա համար հեռացել են, այ Ռուսաստանին հեռացրել են։ Ոնց ենք դիմակայում դրան։ Ես չեմ Հիմա ասում Նիկոլ Ռուսաստանի վրա է Փաշինյանը, մեր հույսը։ հիմա մենք երկուսով, Նիկոլ Փաշինյանին թողնենք, ինչ ենք անելու, երբ որ Ռուսաստանը բավական պարզ, օրինակ Շուշի հանձնումով մեզ եւ Ղարաբաղի իշխանությանը գերի հանձնելով, այ ռուսական ճամբարում ռուս զինվորականների շրջապատով ապահովված Արցախի ռուսասեր ակնհայտորեն, դրանք ռուսասեր են, այդ ռուսասեր իշխանությանը հանձնեց Ադրբեջանին, որ դատի, մեզ բոլորիս ասեց, որ իմ վրա հույս չդնեք, ես ձեզ կհանձնեմ, ձեր ամենառուսասերներին, ամենառուս հայերին, դրանք են, չէ, Բաքվում նստածները, դրանք են ամենառուս, ասես դրանց ես հանձնում եմ, եթե սրանք ինձ համար արժեք չունեն, դուք ինչ արժեք ունեք։ Լավ, ինչ է անում Հայաստանը, Հայաստանը ամեն ինչ որ Նիկոլն է անում այսօր, իմ կարծիքով լավ չի անում, ես ասեմ իմ կարծիքով ինչ է անում, որը լավ չի անում, խաղաղության ծրագիրը, խաղաղության ծրագիրը անպայման պետք է լինի դաշնակիցների հետ ծրագիրը, Ռուսաստանի Հայաստանից հրաժարվելուց, ուզում եք ասեմ դասալքությունից, դավաճանությունից, փախուստից, մանրադրամ որպես հանձնելուց, հետո երկիրը մնացել է առանց դաշնակիցների թղթով, փաստաթղթերով ՕԴԿԲ-ն, ՍՆԳ-ն, Եվրազիական միությունը այսօր մեր դաշնակիցները չեն, որտեղ Եվրազիական միությունը պետք է սահմանները բացեր, իր ապրանքները մեր ապրանքը չէ, Ուզբեկստանի ապրանքը պետք է սահմանով գար, Բելորուսի ապրանքը պետք է գար երկաթուղով, ինքը իր ապրանքը պետք է ուղարկի Ադրբեջանով, որ Բելարուսի ապրանքը փակում է ճանապարհը, այ դա չեն անում, դա ես համարում եմ դասալքություն, նրանք մեզ լքել են, դրանից հետո Նիկոլը պետք է գտնի
դաշնակիցներ, որոնք որ կարող են ճանապարհը բացել, որոնք կարող են ստիպել Թուրքիային, որ ճանապարհը բաց արա հայկական ապրանքները, մեր ապրանքները դեպի Հայաստան եւ մեր գնաց ապրանքը Հայաստանում։ Ճանապարհը բացարային Միայն ճանապարհը գինը չի։ չէ։ Միայն չէ, ես ասում եմ գինը, նաեւ որ մենք ուզում ենք մեր հայրենիքում ապրել։ Մեզ հրավիրում են ամեն տեղ, ուր որ հայերը գնացել են, լավ ապրում են, լավ էլ ծառայում են։ Միսակ Մանուշյանը հենց այնպես չի։ Մեր վերջի թագավորն էլ է Ֆրանսիայում թաղված։ Ուզում ասեմ, հենց այնպես չի։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում մենք կոնգրեսում դեպուտատ ունենք։ ՆԱՍԱ-ում, այսօր ես կրում եմ այն մյուս Ամերիկան։ Մեր ֆիզիկոսներն են դրանց արբանյակները։ Ուզում եմ ասել, մենք ազդեցիկ ենք այնտեղ։ Հայաստանում մենք ազդեցիկ չենք։ Այ Նիկոլ Փաշինյանը, ես ինչ եմ քննադատում, որ թույլ տվեց, որ Արարատ Միրզոյանը հայտարարի, որ դեռ մենք պոչ ենք խաղացնում Եվրոպայի հետ։ Այդ պետք է պատժեր Արարատ Միրզոյանին, ասել, մենք գնում ենք Եվրոպա, Եվրազիական միություն, ձեր հույսին չենք, մենք գնում ենք Եվրոպա, մենք գնում ենք ՆԱՏՕ, մենք հիմա կոնտրաբանդայով, մաքսանենք ճանապարհով ՆԱՏՕ-ի զենքեր ենք գնում Հնդկաստանից, ես չգիտեմ որտեղից, դա ՆԱՏՕ-ի զենքն է, պետք է ասեմ, որ մենք գնում ենք ՆԱՏՕ, բացարա դռներդ, բացարա մենք գալիս ենք, կամ դու արի, մենք այստեղ կարող ենք ասել դու արի կամ մենք ենք գալիս։ Մեր անվտանգությունը ձեր անվտանգությունն է։ Հայկական պետությունը ստեղծվել է Օսմանյան կայսրության թիկունքում 200 տարի առաջ որպես ֆորպոստ քաղաքակրթական։ Ֆորպոստը մի լքեք, կամ դուք եկեք կամ մեզ տարեք երկիրը։ Շնորհակալ եմ, պարոն Արշակյան։ Մենք ունենք հեռախոսազանգ, բայց մեր եթերաժամն է ավարտվել։ Սիրելի հայրենակիցներ, ես հեռախոսազանգը թերևս գուցեև ընդունեմ եւ շարունակենք հաղորդումը։ Ձեզ ես հրաժեշտ եմ տալիս, իսկ բոլոր նրանց, ով ուզում է լսել շարունակությունը մեր հաղորդման, հորդորում եմ դա անել մեր ուղիղ, դիտել մեր ուղիղ եթերը, որը մեր Patreon-ով է հեռարձակվում, որի ուրեմն QR կոդը դուք տեսնում եք հեռուստա էկրանի ստորին հատվածում, ձեզ հրաժեշտ եմ տալիս, բարին ձեզ եւ ընդունում եմ հեռախոսազանգ։ Այո, բարև ձեզ։ Այո, բարև ձեզ, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ Տիկին Արաքելյան, մենք հիմա ուղիղ եթերում ենք դեռ։ Մենք ուղիղ եթերում ենք, բայց ոչ ABC TV-ով։ Այո, հասկանալի։ Դե վնաս չունի։ Բարև ձեզ պարոն Արշակյան, ողջունում եմ ձեզ հրավերից, ուրախ եմ ձեզ դարձյալ տեսնելու առույգ առողջ։ Իդեպ գիտեմ վերջին անգամ դուք ասեցիք ինձ ծանոթներ, կարևոր է նշել, որ մենք բացառապես շփվել ենք եթերում նոյնտապանի մասին։ Այո, այդ նոյնտապանի հայ-սփյուռք կապը բացառիկ արժեք է ներկայացնում, այնպես որ շնորհակալություն նոյնտապանին դրա համար։ Ձեզ էլ շնորհակալություն, որ կապի մեջ եք միանգամից։ Այո, եւ ամեն դեպքում ես կուզենայի մի հարց տալ պարոն Արշակյան, դուք նշեցիք, որ մենք ապահարզան ենք տվել Եվրասիական միությանը, պարզապես այդ օրենքը, որ դուք նշեցիք, համոզված եմ դուք գիտեք, որ այդ օրենքը, որ ընդունվել է ազգային ժողովի կողմից, դա պարտադիր ուժ չունի, այն չի պարտադրում Հայաստանի Հանրապետությանը որևէ քայլ ձեռնարկել, այն կարծեք թե ցանկությունների այսպիսի արտահայտություն է, եւ մենք միշտ հիմա մյուս կողմից հավասարության մյուս կողմը չենք դիմել հայտ Եվրոմիության, մենք ԵԱՏՄ-ի պաշտոնական անդամ ենք, դուք նշեցիք, բայց պաշտոնապես ԵԱՏՄ-ի եւ ՀԱՊԿ-ի անդամ ենք, եւ Փաշինյանը, ոչ Արարատ Միրզոյանը, բայց Փաշինյանը վերջերս հենց Եվրոպայում հայտարարեց, որ մենք խնդիր ունենք Ռուսաստանի զորքերը հեռացնելու Հայաստանից, մենք նման նպատակ չունենք։ Ամեն դեպքում հանուն ճշմարտության կարող ենք համաձայնվել պարոն Արշակյան, որ մենք դեռ չենք ապարզան տվել կամ հրաժեշտ տվել ԵԱՏՄ-ին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Գիտեք, ես համաձայն եմ։ Դուք հարցի մեջ նաև պատասխանն եք նշել, այո, այդպես է վիճակը։ Մենք լիարժեք ձևով հրաժեշտ չենք տվել Եվրազիական միությանը, Մաքսային միությանը, SNG-ին, OTGB-ին։ Ես դրա համար կարծում եմ, որ մեզ հանդիմանելու իրավունք ունեն մեր գործընկերները, մեր երկրի։ Կամ գնացեք կամ մնացեք։ Նրանք ասում են դա, չեք կարող գնալ։
եթե Չգնալով գնալ։ Գայո, պետք է գնաք կամ մնացեք։ Նրանք դա են պահանջում եւ դա ճիշտ է։ Ճիշտ է, այսինքն պետք է գնանք, որտեղ դա մեր տեղը չի։ Գործառույթի ֆունկցիայի տեսակետից դա մեզ համար ավելորդություն է։ Ես մի քանի բան նշեցի, այո, դուք ճիշտ եք։ Մենք այդտեղ թերացել ենք նաև այնտեղ այդ օրենքն էլ պետք է ունենար ժամանակացույց, դա կոչվում է ճանապարհային քարտեզ։ Ինչեր ենք անելու մենք 3 տարում, 5 տարում կամ 10 ամսում, որը ունի այսօրվա իշխանությունը, 10 ամսում պետք է ինք ասել ինչ քայլեր է անելու դեպի Եվրոպա։ Մենք իհարկե ոչ չենք կարող, այդ մեր որոշումով Եվրոպայի դարպասները չենք բացում։ Բանալի չէր, որ օրենք ընդունեցինք Եվրոպայի դարպասները բացվեցին, չէ։ Մենք ցանկություն հայտնեցինք Եվրոմիության արժեքային համակարգով ապրելու, Եվրոպայի հետ նույն շուկայում, այդ դա է կարևորը, Եվրոպայի նույն տնտեսական շուկայում աշխատելու ցանկություն հայտնեցինք, ուրեմն մարդու իրավունքներ, իրավական խնդիրներ եւ տնտեսական։ Մենք այդ ցանկությունը հայտնել ենք, բայց այդ ուղղությամբ քայլեր չենք անում, ինչպես դիտողի հարցներ հենց դա էր, դուք հաստատեցիք, որ հաստատ ասեցիք ոնց որ թե հրաժեշտ եք տալիս, բայց դուք երևի ուղղությունը։ Ես համաձայն եմ, տեսեք ուր է, ես համաձայն եմ։ Մենք լավ չեն անում դա, ոչ լավ հրաժեշտ են տալի, ոչ էլ լավ մուտքն են ապահովում։ Շնորհակալ եմ, պարոն Արշակյան, իսկապես շատ շնորհակալություն, որ այսքան ժամանակ տրամադրեցիք, եռանդ եւ այո, ջանք գործադրեցիք եւ ժամանակ տրամադրեցիք մեզ։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, նաեւ ձեզ, որ մեզ հետ էիք։ Գերագույն խորհրդի պատգամավոր հասարակական քաղաքական գործիչ Ազատ Արշակյանի հետ էինք զրուցում, զրուցվարում էր Գայանե Առաքելյանը։ Բարին ընձեզ։